Ես Զաքար Դեմիրճյանն եմ, գրաֆիկ նկարիչ, անիմատոր։ Ծնվել եմ Երևանում 8-8 տարիներին։ Ծնողներս ինժիներներ են, չնայած որ հայրս երկար տարիներ աշխատել որպես ինձարարող, ու ես հիշում եմ այդ վատ տարիներին, որ հայրս բերում էր մեքենայի ակումուլատորը, որպեսզի մենք ասենք Beatles տեսենք կամ Pink Floyd։ Ես սկսել եմ նկարել 2 տարեկանից թերթերի վրա, որովհետև թուղթ չկար։ Հիշում եմ, երբ 96-7 թվականին ինձ տվեցին մաքուր սպիտակ թուղթ, ես ուղղակի զարմացա ու ապշեցի, որովհետև իմ համար թուղթը դա թերթերն էին, որոնց այդ եզրերի սպիտակ մասում կարելի էր նկարել։ Առաջին մասնագիտական փորձերս դա արդեն երբ 10-12 տարեկան էի, ինտերնետում էր, անիմացիաներ էին, որոնք ես այդ տարիքում անում էի։ Այդ տարիներից հետո ես հստակ հասկացա, որ ես պետքա շարունակեմ նկարչությունը, այլ ոչ թե դառնամ ուրիշ մասնագետ։ Ընդունվեցի գրավեստի ակադեմիա, սովորեցի, մեկ տարի էլ փոխանակումով գնացի Մարսելի գրավեստի բարձրագույն դպրոց։ Ուսանողական տարիներից սկսեցի զբաղվել գրքի նկարազարդմամբ։ Առաջին գիրքը, որ նկարազարդեցի, դեռևս առաջին կուրս էի, դա շախմատի դասագրքերն էր դպրոցներում, որից հետո շատ ավելի սկսեցի աշխատել գեղարվեստական գրքերի վրա, որպես դիպլոմային աշխատանք արեցի Ջորջ Օրվելի անասնաֆերման։ Զուգահեռ զբաղվում էի տպագրական գրաֆիկայով, հաստոցային գրաֆիկայով, ունեմ շարքեր մոնոտպագրությունների, հիմնականում մոնոտպագրություն եմ անում որպես գրաֆիկա, որովհետև ինձ դուր է գալիս ներկի, բենզինի, վրձնի այդ սպոնտանությունը, երբ որ ինքը անկառավարելի է, որոշ չափով դառնում, նկարիչից անկախ է դառնում։ 15 թվականից, երբ ավարտեցի, ես հետաքրքիր մի բան ունեմ, ասում եմ, որ երբեք չեմ դառնա դասախոս, այն էլ մեր ակադեմիայում։ Եվ ավարտեցի փաստորեն հունիսին, սեպտեմբերից սկսեցի աշխատել որպես դասախոս, դասավանդում թվային գրաֆիկա, գրքի նկարազարդում և գեղարվեստական տպագրություն։ Մոնոտպագրությունը շատ հին տեխնիկա է, ինքը գալիս է դարեր շարունակ, այսինքն ինքը առաջին դրոշմն է, որ մարդ կարողացել է անի, և ըստ լեգենդի ասում են, որ մոնոտպագրությունը արել են զրահագործները, որպեսզի իրենց արած զրահները պահպանեն տեսքը, ներկեն արել և տպել են թղթի վրա։ 18 թվականին մենք ավարտեցինք աշխատանքները Երևան սքեչբուքի վրա, որը գիրք էր Երևանի ճեպանակարներով։ Ցանկություն առաջացավ անել Երևանի նվիրած պաստառներ։ Ինչու՞ մենք պետք է Երևանում ամենտեղ ունենանք ցանկացած բազմազան ամպերիկների գովազդներ և չունենանք մեր պուլպուլակի ու մեր սառաջերի գովազդը։ Պաստորեն սքեչբուքի ժամանակ կատարած հետազոտությունները երևանյան պաստառի մասին մեզ տարան նրան, որպեսզի մենք ավելի ուսումնասիրենք և բացենք ցուցահանդես, ելնում է մի նոր Երևան խորագրով, իր մեջ ներառում էր 1893 թվականից մինչև մեր օրերը երևանյան կյանքի մասին պաստառներ փաստացի։ Հասարակությունը իրոք կարիք ունի նկարազարդ գրքերի հայ հասարակությունը և փաստորեն ստեղծեցինք նշանավոր մատենաշարը, որը իրենից ներկայացնում է փոքրածավալ դասական գրականություն նկարազարդ տարբերակով։ Այս տարի տպագրվեց Ֆրանց Կաֆկայի կերպարանափոխությունը։ Այս տարի, երբ մենք ընկանք կարանտինի մեջ, COVID-19-ի պատճառով, ես չգիտեմ ինչի սկսեցի նկարել ֆիլմ իմ մասին, ինքնամեկուսացման մասին, արվեստագետի։ Արվեստ բառը ես չեմ սիրում իրականում, և շատ հարցական է, թե ինչն է արվեստ, ինչը չէ։ Իր գլոբալ խնդիրն է, որպեսզի մարդկությունը դարձնի ավելի լավը։ Ես չեմ աշխատում իմ համար, ես աշխատում եմ կողքիններիս համար։ Արվեստը այնտեղն է, որտեղ դու լրիվ ազատ ես։ Ուզում ես եղի անկեղծ, ուզում ես եղի կեղծ։ Ինչ ուզում ես արա, այդ է արվեստը։ Կարևորը տեղ հասցնես քո ասելիքը։ Իմ համար արվեստը լեզու է, որով խոսում ենք մենք։ Արվեստը կարողանում է տալ հարցեր և պատասխաններ այն բաներին, որոնք ուրիշ ձև հնարավոր չի ուղղակի։ Լինենք ազնիվ, երբեք չվախենանք ոչինչից, նպատակասլաց և անընդհատ սովորենք։